Պատերազմից հետո քննարկումներ են ծավալվել այն մասին, որ արտագաղթի հսկալիք է լինելու, մարդիկ տրամադրված են դուրս գնալ, Հայաստանում այլևս ապագա չեն տեսնում։ Այ օրինակ ձեզ մոտ ինչ որ մտորումներ այդ ուղղությամբ կան, պատրաստում եք արտագաղթել, թե սկսել եք այդ մասին մտածել, թե այնուամենայնիվ մնալու եք Հայաստանում ու ձեր երեխաների ապագան այստեղ եք տեսնում։ Անկեղծ ասած, ես ինքս լինելով բազմազավակ մայր, իմ երեխաների ապագան Հայաստանում եմ պատկերացնում, բայց միևնույն ժամանակ բոլոր այն մարդիկ, ովքեր մտադրություն այդպես ունեն, ընդհանրապես չեմ մեղադրում, որովհետև միջև որ, չգիտեմ, միգուցե մի քիչ ստաբիլանա վիճակը, մարդիկ ինչ որ ձև կարողանան հետագան ապագան տեսնեն, էլի այստեղ ապագան տեսնում եմ Հայաստանում։ Մենք չենք պատրաստվում արտագաղթենք մեր երեխաներին, պետք է մեծացնենք Հայաստանում, որովհետև ստեղ իրանք իրանց տանն են, ուրիշ ոչ մի տեղ իրանք տենց ապահով ու երջանիկ հաստատ չեն մեծանա։ Իսկ ովքեր որ գնում են արտագաղթում են, ես չեմ մեղադրում, որովհետև մարդիկ ֆինանսական միգուցե խնդիրներ ունեն, իրենց գործը կոնկրետ Ռուսաստանի հետ կապված էր, դրա համար արտագաղթում են, որ իրենց ընտանիքը պահեն։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում, ամենայն դեպս մենք առայժմ չենք մտածում այդ մասին։ Ես ընդհանրապես միտք չունեմ իմ հայրենիքը թողնեմ, ոչ էլ իմ երկու տղաները, ոչ էլ թոռներս, ես իրենց հետ զրուցել եմ, իրենք ասում են, մենք մեր հայրենիքը մինչև վերջ պաշտպանելու ենք և մնալու ենք մեր հայրենի հողում, ես մանկավարժեմ և մենք բոլորովին միտք չունենք արտագաղթելու։ Իսկ աշակերտների հետ շփումից։ Աշակերտները ես հիմա ծերության թոշակի մեջ եմ, չեմ շփվում, բայց իմ սեփական թորնիկների հետ եմ շփվում, մեկը 15 տարեկան է, մյուսը 10 տարեկան, տղաներ են, նրանք բոլորովին միտք չունեն դուրս գալու, անգամ եթե մենք խնդրենք, իրենք չեն գնա, այլ արդեն այդքան գիտակցում են, որ հայրենիքը պետք է պաշտպանել։ Ես այդպես եմ կարծում, չգիտեմ ով ինչպես։ Չեմ պատկերացնում ինձ Հայաստանից դուրս, ոչ էլ իմ ընտանիքը, ասեմ ավելին, ամուսինս Հոլանդիայում է մեծացել, Հոլանդիայի քաղաքացի է, բայց Հայաստան է եկել, ստեղ ենք ամուսնացել, մեր երեխաները ստեղ են ծնվել ու չեք էլ պատրաստվում ստեղից գնալ։ Սկեսուրս ու սկեսյարս են էլի Հոլանդիայի քաղաքացի, բայց այս տարի ամռանը իրանք էլ են վերադարձել հայրենիք ու չէ, ոչ մի դեպքում, ես ուրախ եմ, որ երեխեքս ստեղ են մեծանալու, պատրաստ չեմ ոչ մի դեպքում գնալ ստեղից։ Մանավանդ մեր երկրի հետ տեղի ունեցածից հետո մենք պետք է մնանք, ապրենք, արարենք, զարգացնենք ու բարգավաճի մեր երկիրը։ Եթե ամեն մեկը վեր կենա գնա, այս մի բուր հողն էլ որ ունենք, ոչնչանալու է։ Ու պատկերացնու՞մ եք, էլ ինչ ազգ ենք լինելու, եթե երկիր չունենանք։ Թե առաջին Ղարաբաղյան պատերազմի ժամանակ իմ ընտանիքը մնաց, թե այս դեպքում էլ նորից մնալու ենք, նպատակ չունենք գնալու, դե դժվար է, բայց մեր երկում կմնանք, կստեղծենք, կփորձենք ապրել, էլի, հարմարվել։ Եթում ենք, ամսի 15-ին եթում ենք։ Մշտական բնակության թե ժամանակավոր։ Չէ, մշտական, եվ իմի 5 տարի կմնամ, հետո կգամ Հայաստան, էլի, էլի կետան։ Այսինքն ձեր ապագան, ձեր երեխաների ապագան Հայաստանում չեք պատկերացնում։ Չէ։ Իսկ այդ որոշումը երբ ունեցիք։ Պատերազմից հետո թե առաջ։ Չէ, պատերազմից առաջ էլ, հենց այս գնացել եմ Մոսկվա, մնացել եմ, եկել եմ։ Հա, դե ես ճիշտ ասածից ծառայության էի տանում, տենց հիմա ազատվել եմ, էլի եթում եմ։ Այսինքն եկել եք Հայաստանում ծառայելու, ծեր զինվորական պատվերը։ Հա, հա, հիմա էլ եթում եմ։ Ե առայժմ պարզ չի, սպասում ենք, եթե լավ լինի, չենք գնա։ Վերջնական որոշումը դեռ չէ։ Չէ, կայացված չի։ Երեխաներ այնտեղ են, մենք ստեղ ենք։ Եթե ստեղ լավացավ, կմնանք ստեղ։ Իսկ ինչքան եք պատրաստ սպասել։ 2-3 տարի։ Իսկ այնուամենայնիվ ուզում եք, որ լավանա վիճակը։ Իհարկե, չեմ ուզում գնամ, բայց եթե ստեղ լավանա, կմնանք։